Սարգսյան, ինչպես կգնահատեք Գագիկ Ծառուկյանի հետ տեղի ունեցող այս գործընթացները, հատկապես այն տեսանկյունից, որ հիմա շատ քննարկվում է և անդրադառնում են Գագիկ Ծառուկյանի ձերբակալման ձևին և ընդհանուր առմամբ նրան, թե ինչ պայմաններում, ինչպես է սա կատարվում։ Գիտեք, երրորդ շաբաթը արդեն տեղի ունեցող այս գործընթացը ինձ թվում է առաջին հերթին խախտել է բոլոր բարոյական և մարդկային նորմերը, որովհետև իրավական նորմերի կամ ինչքան էլ խոսենք, այո, օրենքը օրենք և հասկանում ենք, որ պետք է օրենքի առաջ, ասում ենք, բոլորս հավասար են, բայց գոյություն ունեն բարոյական և մարդկային կարմիր գծեր, որոնք իրապես խախտել չի կարելի։ Եվ ես կարծում եմ, որ այո, այս երրորդ շաբաթն է, հանրությունը, մեր համաքաղաքացիները չեն հանգստանում հենց այդ նորմերի խախտման հետևանքով, որովհետև կարծում եմ, որ օրեցօր այս անարդարության ճգնաժամը ավելի խորանում է մեր երկրում, այսինքն օրվա իշխանությունները կենտրոնացած են հենց Գագիկ Ծառուկյան անձի վրա, բայց դրա ետևում մենք տեսնում ենք, որ օրեցօր այս խնդիրները ավելի լուրջ են դառնում և ճգնաժամը խորանում է։ Մենք ամեն օր այստեղ տեսնում ենք այն աշխատակիցներին, որոնք աշխատում են պարոն Ծառուկյանի տարբեր հիմնարկներում, տեսնում ենք, որ այս ամառվա տապին մարդիկ մնացել են առանց աշխատանք, առանց գումարի, առանց ապրելու միջոցների և նաև սրա հետ մեկտեղ խախտվում է հազարավոր մարդկանց աշխատանքի իրավունքը և նաև այստեղ նորից և բարոյականության, մարդկության գծերը անցնում ենք ինչպես կարող են, էլի։ Տիկին Սարգսյան, այս օրերին մենք տեսնում ենք նաև Սփյուռքից արձագանքներ կան, բազմաթիվ քաղաքացիներ նշում են այն գործունեությունը, որ Գագիկ Ծառուկյանը կատարել է, նաև Սփյուռքի հետ կապերն է ամրապնդել, նաև ներդրումներ, Այո։ և այլն։ Եվ սրանով փաստորեն մեր պետությունը ինչ արձակ է ուղղում նաև Սփյուռքին, եթե հաշվի առնենք նաև ներդրումային Այո, վերջին օրերին, վերջին ընթացքում տեսաք մեծ հավաքներ տեղի ունեցան Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանի Դաշնությունում և այո, ես վերջերս ծանոթացա պարոն Սասունյանը, Նունե Սերոբյանը, նրանք այդպես լայվ ռեժիմով ելույթ էին ունենում և այո, մարդիկ խոսում են նրա մասին, որ նույնիսկ եթե այնտեղ կան Սփյուռքի մեր ներկայացուցիչներ, որ անձամբ Գագիկ Ծառուկյան չեն ճանաչել, բայց նրանք ասում են, որ նրա ներդրումները, նրա գործունեությունը Հայաստանում որպես բիզնեսմեն շատ լուրջ են և այո, ներդրումային առումով այսօր դրսում ապրող հայերը և ոչ միայն հայերը, բոլոր այն մարդիկ, ովքեր մի օր կորոշեն, որ պետք է բիզնես հիմնեն Հայաստանում, նրանք դրա հետ կապված լուրջ խնդիրներ ունեն, որովհետև եթե այսօր կողքից նայում են, որ Գագիկ Ծառուկյանը երկրի ամենաազդեցիկ բիզնեսմեններից մեկն էր, որը շատ-շատ մեծ ներդրումներ ունի Հայաստանի Հանրապետության բոլոր ոլորտներում, եթե մի օրվա ընթացքում կարող է տեղի ունենալ այն, ինչ որ տեղի է ունենում, կամ օրինակ, չգիտեմ, Մուլտի Վելնեսի օրինակով կա պայմանագիր կնքած պետության, հա, այդ Երևանի քաղաքապետարանի 50 քանի տարով, ու մեկ օրում գալիս են, ասում են, մենք հիմա այս պայմանագիրը չեղարկում ենք։ Գիտեք, ասում են, բիզնեսը հանգստություն է սիրում և սիրում է առանց այդպես ալեկոծումների երկրներ և քաղաքական իրավիճակներ։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչին ականատես լինող ոչ մի լուրջ բիզնեսմեն չի մտածի այլևս Հայաստանում ներդրում կատարելու մասին։ Այդուհանդերձ, այս իրավական համակարգից ինչ եք, ինչ սպասելիքներ ունեք։ Քաղաքական գործիչները նոր տարբեր այսպես խմբակցություններից ասում են, որ Գագիկ Ծառուկյանը քաղբանտարկյալ է և րոպե առաջ պետք է ազատ արձակվի։ Իհարկե, մենք արդեն շատ վաղուց այս ամեն ինչի մասին խոսում ենք, որ սա քաղաքական աստառ է այս ամեն ինչը, սա քաղաքական հաշվեհարդար է, բայց գիտեք, ինչպես ասում են, հույսը վերջինն է մեռնում, և ես ուզում եմ դեռ հավատալ, որ Հայաստանի Հանրապետության իրավական մարմինները պետք է կատարեն արդար որոշում, որովհետև ես էս այստեղ արդեն ասում եմ ուղղակի որպես քաղաքացի, եթե մենք այդ հույսն էլ մեր մեջ մեռցնենք, ուրեմն վաղը առավոտյան արդեն այստեղ ապրելը շատ դժվար է լինելու։